Qatarım CBC FM Norçuna yutu arqumna xosapı omodu Nigar Jamaliyev Sabina Bayrama. Ադրբիջանի նախագահի օկնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը X սոցիալցում գրառում է արել նվիրված Ադրբիջանի տարածքների ականաձերծմանը մասնակցող կինսակրավորներին։ Ադրբիջանցի խիզախ կինսակրավորները պոտենցիալ վտանգի տակ դնելով իրենց ֆիզիկական անվտանգությունը մասնակցում են Ադրբիջանի տարածքների ականաձերծման գործողություններին։ Մարդկային կյանքեր փրկելու, մահվան սերմերը արմադախիլ անելու և այդ հողերը երախանների, ընտանիքների և համայնքների համար անվտանգ դարձնելու նպատակով, գրել է Հաջիևը։ Երկու տարի անցել Ղարահեյբաթում ռազմական ուղղաթիռի կործանումից ԽԶՀ շրջանում գտնվող Ղարահեյբաթ ավիացիոն զորավարժանում ուսումնական թռիչքներ կատարելիս վթարի ենթարկվեց պետական ցամանապատասխանատվության ռազմական ուղղաթիռը։ Ռազմական ուղղաթիռի կործանման հետևանքով զոհվեց 14 մարդ, ևս 2-ը վիրավորվեց։ Փաստի արդիվ գլխավոր դատախազության քննչական վարչությունում հարուցվեց քրեական գործ Ադրբեջանի Հանրապետության քրեական օրենսգրքի 352 և այլ հոդվածներով։ Քրեական գործի քննությունը գլխավոր դատախազի կողմից վերցվել է հատուկ հսկողության տակ։ Թուրքիան հույս ունի, որ Ադրբիջանի և Հայաստանի միջև բանակցությունները կավարտվեն խաղաղ համաձայնագրի ստորագրմամբ։ Այս մասին ասված է Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի նիստի արդյունքներով տարածված հայտարարության մեջ։ Ըստ տեղեկատվության նիստի ընթացքում բարձրացվել են նաև Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը առնչվող հարցեր։ Նշվել է, որ Թուրքիան կաջակցի դևական խաղաղության հաստատման բոլոր անգեղծ ճանկերին, ինչը կնպաստի տարածաշրջանի բոլոր երկրների, այդ թվում Հայաստանի բարգավաճմանը։ Մի քանի օր առաջ Ադրբեջանը զեկույց է ներկայացրել ՄԱԿ-ի մարտհրավերների խորհրդի համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացի վերաբերյալ։ Այս զեկույցը, որը ներկայացվում է 5 տարի մեկ, արտացոլում է մարտհրավերների և ազատությունների իրացման ուղղված աշխատանքը։ Այս մասին ասել է Ադրբեջանի փոխարտ գործնախարար Յալչին Ռաֆիևը, մարտհրավերներ Բաքվի 75-րդ համաժողով համընդհանուրության և անբաժանելիության առաջխմբումը գլոբալ և ազգային մարտահրավերների լուծման համար միջազգային համաժողովում։ Նրա խոսքով ի պատասխան ներկայացրել ված զեկույցի ՄԱԿ-ի անդամ երկրների մեծամասնությունը բարձր է գնահատել Ադրբեջանում մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ իրականացվող բարեփոխումները, խորհուրդ տալով դրանք շարունակել։ Խաղաղության Եվրոպական հիմնադրամի կողմից Հայաստանին զենք մատակարարելը չափազանց սխալ քայլ է։ Այս մասին հայտարարել է Նարիմիտյան Ադրբեջանի համայնքում մեկնաբանելով տարածված տեղեկատվությունը, այն մասին, որ Եվրամիությունը Հայաստանի ռազմական օգնություն է տրամադրելու վերոնշյալ հիմնադրամի շրջանակներում։ Սա չափազանց սխալ և վտանգավոր քայլ է, ծառայում է տարածաշրջանում լարվածության մեծացմանը և Հայաստանում ռևանշիստական տրամադրությունների ուժեղացմանը։ Եվրամիությունը պետք է վերջ դնի Հայաստանի զինելու և Հարավկովկասյան տարածաշրջանում աշխարհակահաղաղակ քաղաքական մրցակցություն պարտադրելու քաղաքականությանը, նշել են համայնքում։ Այս տարի Ադրբեջանում ստարտափների թիվը նախորդ տարվա համեմատ գրեթե երապատկվել է։ Այս մասին ասել է Ադրբեջանի նախագահի օգնական նախագահի աշխատակազմի տնտեսական հարցերի և նորարարական զարգացման քաղաքականության բաժնի ղեկավար Շահմար Մովսումովը ելույթ ունենալով Բաքվում անցկացվող Image գագաթնաժողովում։ Ադրբեջանում ստարտափների աճող թիվը վկայում է ցաղկող ձեռնադրական ոգու մասին։ Ձգտելով կայուն զարգացմանը, մենք ֆինանսավորում ենք ժամանակակից կյանքը վերաիմաստավորող նախագծեր։ Սա ներառում է խելացի քաղաքների, խելացի գյուղերի զարգացումը, մեր ազատագրված տարածքներում, ասել է Մովսումովը։ Մենք խորապես գնահատում ենք մեր ամենակարևոր ռեսուրսը, և դա նավթը չէ, դա մեր ժողովուրդն է։ Խոստովանալով, որ բարգրավաճող ազգի հիմքը կախված է նրա երիտասարդության կրթությունից և իրավունքների ու հնարավորությունների ընդլանումից, մենք մշակել ենք պետական ծրագիր ադրբեջանցի երիտասարդների միջազգային հեղինակավոր համալսարաններում սովորելու համար, ասել է նա։ Ավարտին է մոտենում Բարդա Աղդամ ավտոճանապարհի շինարարությունը, որը Ղարաբաղի և Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջաններում իրականացվող ճանապարհային ենթակառուցվածքային նախագծերից է։ Ինչպես հայտնել է Ադրբեջանի ավտոմոբիլային ճանապարհների պետական գործակալության մամուլի ծառայության ղեկավար Անար Նաջաֆրին, այս ճանապարհի երկարությունը 44.5 կիլոմետր է։ 4 երթևեկության գոտի ունեցող ավտոճանապարհը կառուցվում է տեխնիկական առաջին կատեգորիային համապատասխան արհեստական կառույցների, ճանապարհային հանգույցների և կամուրջների, ինչպես նաև գետնի անցումների շինարական աշխատանքները 100%-ով ավարտվել են։ Ճանապարհի 25-րդ և 40-րդ կիլոմետրերին ավարտվել են 91.3 մետր և 18.2 մետր երկարությամբ ավտոմոբիլային կամուրջների շինարարությունը։ Ընդհանուր առմամբ ճանապարհը ընդգրկում է ավելի քան 20 բնակավար, այդ թվում Բարդա և Աղդամ քաղաքները։
Դուկլաս Էթիկ CBC FM-ի լուրերի թողարկում է հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի տարակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Սակայն գիշերը տարակղզու որոշ հատվածներում հնարավոր է թույլատրել քամին հարավարև մթյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 6-11, ցերեկը 13-17 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Գիշերը եւ արաբոդյան որոշ շրջաններում կդդվի մարախուղ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 0-5 ցերեկ 11-16 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 5-10 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոճալիում, Խոճավենդում, Խանքենդիում սպասվում է 7-10, Աղդամում, Ֆիզուլիում 11-12, Ջաբրայելում, Զանգիլանում, Գոբատլիում 8-12, Լաչինում եւ Քելբիջարում 4-6 աստիճան տաքություն։ Radio 2 ու 7 FM